Տեր ջան ողջույն, սիրով հերթական անգամ, արդեն 4-րդ անգամ այսօր Edu Armenia-ի հարթակից ողջունում եմ ձեզ եւ ասեմ, որ հատկապես այս վեբինարը բավականին հետաքրքիր է, որովհետև մեկ բանախոսի փոխարեն մենք ունենք մի քանի բանախոսներ, ովքեր իրենց կատարած աշխատանքի արդյունքն են ներկայացնելու։ Իմ շատ սիրելի զումախմության մասին պիտի խոսեմ։ Զումախմությունը մի ծրագիր է, երբ սկսեցինք դեռ անցած տարվանից, որոշեցինք, որ ուղղակի մեկ բաժակ պետք է ստեղծենք մի հարթակ, մեկ ծրագիր, երբ մեկ բաժակ սուրճի կամ թեյի, երբեմն գինու, ոմանք երբեմն սպասի հետ միասին պիտի հավաքվեինք մեկ հարթակում եւ զրուցեինք կրթության առջև ծառացած խնդիրներից, յուրաքանչյուրը կիսվեր իր հոգսերով, մտածողությամբ եւ այլն։ Արդյունքում կատարելագործվեց այսպես կարծես թե այս գաղափարը եւ այս տարի նոր մոտեցում եւ նոր սկզբունքներ որդեգրեցինք, որոշեցինք, որ զումախմության յուրաքանչյուր հանդիպման ժամանակ պետք է ներկայացնենք մեկ մեթոդ, իդեպ ընտրել էինք մեթոդները հենց Հարվարդի համալսարանի պրոյեկտ 0-ի մեթոդները, յուրաքանչյուր հանդիպման ժամանակ մեկ մեթոդ էինք ներկայացնում, հետո հաջորդ 2 շաբաթների ընթացքում մեր մասնակից գործընկերները դրանք տանում էին կիրառելիության դաշտ, փորձում էին դպրոցներում, հաջորդ հանդիպմանը հետադարձ կապ էին ապահովում, պատմում էին մեզ, թե ինչպես են իրականացրել, ինչ արդյունքներ ու հաջողություններ են գրանցել։ Եվ ահա այդ գրեթե կես տարվա աշխատանքի արդյունքն ենք մենք ձեզ ներկայացնելու առաջիկա ժամերի ընթացքում եւ այսօրվա մեր բանախոսներն են լինելու Լիլիթ Թորոսյանը, Ժենյա Միրիպյանը, Հասմիկ Անտոնյանը, Սյուզանա Հովսեփյանը, Արմենուհի Ադամյանը, Շուշան Միրզոյանը, Սոնա Պետրոսյանը, Սյուզանա Ափինյանը եւ Արեգնաս Մանուկյանը։ Նրանցից յուրաքանչյուրը ոչ միայն մեթոդի նկարագրությունը, մեկ մեթոդի նկարագրություն կպատնի ցույց կտա ձեզ, այլև ցույց կտա, թե ինչպես է ինքը իր դասարանում ու իր լսարանում կյանքի կոչել այս ամբողջը եւ ինչ հաջողություններ է գրանցել, որոնք են այս ամբողջի ուժեղ ու թույլ կողմերը։ Շնորհակալ եմ գործընկերներիս այս ամբողջը կյանքի կոչելու, իրականացնելու եւ մեր հարթակում այդ ամբողջը նաեւ ներկայացնելու համար եւ մեծ սիրով հարթակը հանձնում եմ գործընկերներիս։ Լիլիթ Թորոսյան, կարծես թե առաջինը դուք եք, համեցեք։ Շնորհակալություն։ Ողջունում եմ բոլորին։ Ես Լիլիթ Թորոսյանն եմ, աշխատում եմ Հրազդանի Վիլյամ Սարոյանի անվան թիվ 11 հիմնական դպրոցում, դասվար եմ։ Ինչպես մեր սիրելի Լիլիթը նշեց, ամիսներ շարունակ Edu Armenian վարեց սեմինարների մի շարք, որը կոչվում էր զումախմություն, յուրաքանչյուր զումախմության ընթացքում ուսումնասիրում էինք մի նոր մեթոդ եւ հնարավորության դեպքում տանում կիրառելիության դաշտ։ Մեթոդներից մեկը, որը ցանկանում եմ ներկայացնել, կոչվում է տուր մեկը եւ ստացիր մեկ ուրիշը։ Այն դասվում է համագործակցային մեթոդների շարքին։ Կարելի է կիրառել թե տարրական, թե միջին եւ թե ավագ դպրոցներում, նույնիսկ կիրառելի է բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Մեթոդը կարող ենք կիրառել դասի բոլոր փուլերում։ Օգտագործվում է մեթոդը գաղափարներ ամբողջացնելու եւ տարածելու համար, աշակերտները պտտվում են, զրուցում եւ բացատրում։ Այժմ ներկայացնեմ մեթոդի կիրառման քայլաշարը։ Մեթոդի համար աշակերտները պետք է նախապես ունենան թուղթ եւ գրիչ, որպեսզի կարողանան իրենց մտքերը թղթին հանձնել։ Նախ ուսուցիչը ներկայացնում է թեման։ Աշակերտներին տրվում է ժամանակ, ժամանակը որոշում է ուսուցիչը կախված դասաժամի, թե քանի րոպե է մնացել դասաժամի ավարտին կամ ընթացքին։ Թեման ներկայացնելուց հետո աշակերտները իրենց մոտ պիտի նշեն մի քանի պատասխան։ Նայած թե որ դասարանի աշակերտներ են, ինքս օգտագործել եմ այս մեթոդը առաջին դասարանում, մեկից ավելի պատասխան ակնկալելը աշակերտներից դա մի քիչ դժվար կլիներ։ Հիմա ես ընդհանուր պատկերը ներկայացնեմ մեթոդի, այնուհետև արդեն իմ դասարանի փորձած մեթոդը ասեմ ինչպես ընթացավ։ Աշակերտները իրենց մոտ պիտի նշեն մի քանի պատասխան։ Ժամանակը լրանալուց հետո աշակերտները շրջում են դասարանում եւ իրենց գաղափարները կիսում են իրենց դասընկերների հետ, յուրաքանչյուրին առանձին մոտենում են, կիսում են իրենց դասընկերների հետ, մեկնաբանում, թե ինչու են գրել հենց այդ պատասխանը, իսկ փոխադարձ իրենց ընկերը
տալիս է այն պատասխանները, որոնք որ ինքն է գրի առել եւ նորից նշում է թե ինչու։ Վերջը սրա համար եւս հարկավոր է էլի ժամանակ գրանցել, որպեսզի աշակերտները իմանան, որ իրենց ժամանակը անսահմանափակ չէ եւ ժամանակը լրանալուց անմիջապես հետո իրենք պիտի վերադառնան իրենց տեղերը, որպեսզի կարողանան վերջապես ամփոփել։ Ամփոփելու համար, քանի որ արդեն աշակերտները բոլորը շրջել են եւ լսել են պատասխանները, միայն մնում է, որ այդ ամբողջ պատասխանները քննարկվի ուսուցչի հետ։ Կարևորը այստեղ ինչու՞ն է։ Միայն պատասխանները բարձրաձայնելը դա շատ քիչ է։ Պիտի աշակերտը նաեւ մեկնաբանի, թե ինչու է հենց այդ պատասխանը նշել իր մոտ։ Այս մեթոդը ինչու է նախընտրելի, որովհետև այս մեթոդի շնորհիվ հարստանում է երեխաների բառապաշարը, զարգանում է նրանց մոտ ստեղծագործական մտածողությունը, նրանք կարողանում են արդարացնել եւ բացատրել իրենց սեփական մտածողությունը, թե ինչու են հատկապես այդ պատասխանը նշել, ինչից ելնելով, ինչ մտածելակերպի շնորհիվ, այսպես ասած, նաեւ կարողանում են նրանք ուշադիր լսել իրար, քննարկել, գաղափարների փոխանակում անել, նաև խնդրին նայել տարբեր տեսանկյունների։ Այդ մեթոդը ես ինքս շատ հավանել եմ եւ շարունակաբար օգտագործելու եմ իմ բոլոր դասարաններում։ Հիմա նպատակը արդեն քանի որ բարձ էր, մի խորհուրդը հետ կայանում է նրանում, որ ուսուցիչը նախ պետք է բացատրի մեթոդի նպատակները, որպեսզի աշակերտները հասկանան, որ դասարանում շրջելը ինքնանպատակ չէ, նրանք պիտի շրջեն, ուշադիր լսեն իրենց դասընկերներին, տեսնեն ինչ նոր գաղափար ունեն նրանք, գաղափարը վերցնեն եւ դարձնեն իրենցը, կարողանան այդ գաղափարը հենց իրենք էլ պաշտպանել եւ ներկայացնել ուսուցչին, նաեւ պիտի ուսուցիչը մանրամասն խոսի ժամանակի մասին, թե որքան ժամանակ է տրամադրվում աշակերտին իր մտքերը գրանցելու համար, ընկերների հետ զրուցելու համար, գաղափարները փոխանակելու համար, ինչպես նաև ամփոփման համար, ժամանակը հստակեցնելը պարտադիր է։ Ինչպես ես ինքս օգտագործեցի իմ դասարանում, քանի որ ես աշխատում եմ առաջին դասարանում, կիրառեցի մայրենի դասաժանում։ Դասի թեման էր առաջին ուսուցիչը։ Նախորդ արդեն աշակերտներին բաժանել էի կպչուն հերթիկներից, աշակերտներին տրվեց 2 րոպե ժամանակ, 2 րոպեվա ընթացքում իրենք նախ գրի առան իրենց մտածած բառերը, թեման հետևյալն է, պիտի աշակերտները բնութագրեին կամ իրենց ուսուցիչին բնորոշ ինչ-որ բառ գրեին, ընդամենը մեկը, որովհետև նրանք նոր են դարձել գրականաչ, մեկը բավական էր։ Նրանք 2 րոպեվա ընթացքում ավարտեցին աշխատանքը, եւս 2 րոպե տրամադրեցի, որպեսզի շրջեն դասարանում, իրենց դասընկերների հետ խորհրդակցեն, քննարկեն, որից հետո եւս 2 րոպե լրանալուց հետո նստեցին եւ սկսվեց ամփոփումը։ Ի զարմանս ինձ դասարանում լուռ էր, մեթոդը ուսումնասիրելիս ինձ մոտ այն տպավորությունն էր, որ եթե կիրառեմ մանավանդ առաջին դասարանում անպայման աշակերտները կսկսեն աղմկել, շարժումը շատ կլինի, նույնիսկ խոսակցությունները բարձր կլինեն, բայց շատ լուռ մեթոդի նպատակը հասկանալուց հետո նրանք լուռ աշխատեցին, անձայն, նույնիսկ նրանց ուղղություն ցույց տալու կարիք չունեցա։ Վերջում ամփոփման ժամանակ պարզվեց, որ հիմնականում նույն բառերն էին գրել, գիտենք, որ փոքրիկների մոտ բառապաշարը մի փոքր ավելի աղքատիկ է, հիմնականում կրկնվող բառերն էին բարի, խելացի, գեղեցիկ, սակայն կային աշակերտներ, ովքեր գրել էին հանդուրժող, հնարամիտ, բանիմաց բառերը, եւ այդ բառերը լսելուց հետո խնդրեցի, որ իրենք պատասխանեն, թե ինչու են հենց այդ բառերը ընտրել։ Մանրամասն բացատրելուց հետո մնացած աշակերտների մոտ էլ այդ բառերը տպավորվեցին եւ նրանք այդ օրը որոշ բառեր յուրացրած գնացին տուն։ Մեթոդը շատ եմ հավանել եւ շարունակելու եմ դեռևս կիրառել։ Շնորհակալություն, այսքանը։ Շնորհակալ ենք ձեզ։ Լսենք հաջորդ խոսնակին, ով կներկայացնի միրգ մաքրելը։ Ժենյա Միրիբյանը։ Ողջունում եմ բոլորին, ես Ժենյա Միրիբյան, աշխատում եմ Գավառի Սամվել Քոչարյանցի անվան թիվ 1 հիմնական դպրոցում մասնակցության դասվար եմ։ Կխոսեմ պրոյեկտ 0-ի հաջորդ մեթոդի մասին, որը կոչվում է միրգ ենք մաքրում։ Եթե փորձենք տալ մեթոդի ամենաընդհանրական բնորոշումը, ապա կարող ենք ասել, որ այն ուսումնառությունն առավել տեսանելի դարձնելու միջոց է։ Մեթոդի կիրառման համար անհրաժեշտ պարագաներն են։
գրիչ, գունավոր մատիտներ, թուղթ, նշեմ, որ մեթոդը կիրառելի է թե անհատական, թե խմբային եւ թե զույգով աշխատանքի ձևերում։ Հիմա իմ էկրանին կտեսնեք մրգի հորիզոնական շերտիկ, որի այսպես ասած կառուցվածքային շերտերը համապատասխանում են մեթոդի կառուցվածքային փուլերին։ Նշեմ նաև, որ շերտը հենց այն աշխատանքային տարածքն է, որտեղ աշխատելու է սովորողը։ Ահա, մեր մրգի առաջին արտաքին շերտը կեղևն է, եւ այստեղ սովորողը գրում է, թե ինչ է ուզում իմանալ, թե ինչ գիտի ուսումնասիրվող թեմայի վերաբերյալ։ Այսինքն, այս փուլում ըստ էության վեր են հանվում սովորողների գիտելիքները, ակտիվանում են նախկին փորձառությունը։ Հաջորդ շերտը, որը պայմանականորեն անվանում ենք մեմբրան, այս հատվածում սովորողները գրում են, թե ինչ են ուզում իմանալ ուսումնասիրվող թեմայի մասին։ Այսինքն, այս փուլում վեր են հանվում սովորողների հետաքրքրություններն ու կարիքները։ Կարծում եմ, որ այս փուլում հավաքագրված տեղեկատվության խելացի օգտագործման դեպքում կհասնենք ուսումնառության ավելի բարձր արդյունքների, քանի որ երբ սովորողը զգում է, որ ուսումնառության կենտրոնում հենց ինքն է, երբ ուսումնառության ընթացքում բավարարվում է սովորողի հարցասիրությունը, երբ սովորողը ստանում է իրեն հուզող հարցերի պատասխանը, ապա միանշանակ սա մողում է սովորողին իմանալ, անել եւ սովորել ավելի։ Հաջորդ շերտիկը հյուսվածքն է կամ պտղամիսը, որը ես սիրում եմ անվանել բացահայտումների շերտիկ, եւ այստեղ սովորողները գրում են, թե ինչ իմացան, բացահայտեցին, սովորեցին թեմայի ուսումնասիրման ընթացքում։ Մրգի կենտրոնում վերջին շերտն է, կորիզը, այստեղ սովորողները գրում են թեմայի հիմնական միտքը, առանցքային գաղափարները եւ այն եզրահանգումները, որոնց հանգել են թեմայի ուսումնասիրման ընթացքում։ Այսպիսով, մեթոդը հնարավորություն է տալիս իրականացնել թեմայի կառուցվածքային ուսումնասիրություն եւ վերլուծություն, ասել է թե շերտ առ շերտ, ապահովելով նյութի իմաստավորված յուրացում։ Մեթոդը կիրառվել է 4-րդ դասարանում Մայրենի առարկայի շրջանակում ինքնուրույն թերթանության դասաժամերին փոքրիկ իշխանը վիպակի ուսումնասիրման ընթացքում։ Նշեմ, որ վիպակը ուսումնասիրվել է ամբողջությամբ, որոշակի մշակումներով շուրջ 18 շաբաթների ընթացքում եւ ամբողջ ընթացքում նյութը ուսումնասիրվել է հենց այս մեթոդի կիրառմամբ։ Համաճարակով պայմանավորված սկզբնական շրջանում աշխատանքի առաջին փուլում սովորողներն աշխատել են անատապես կամ զույգով, ապա աշխատանքի ավարտից հետո գրատախտակին գծվել է նմանատիպ մեծ մրգի շերտ, որն արդեն ամբողջացվել, լրացվել է սովորողների պատասխաններով, որի արդյունքում անատական շերտիկներից ստացել ենք մեծ ամբողջական դասարանական մրգի շերտիկը։ Նշեմ ծավալուն տեքստերի ուսումնասիրման ժամանակ մեթոդի կիրառական ևս մեկ առավելություն։ Ամեն շաբաթ նոր նյութ ուսումնասիրելիս, երբ պետք է կազմեինք մրգի կեղևը, սովորողները կամա թե ակամա անդրադարձ են կատարում նախորդ շաբաթների ընթացքում իրենց կատարած ուսումնասիրությանը, ըստ էության ամփոփում եւ ամրապնդում էին նյութը եւ այդ հենքի վրա դրանց մոտ ձևավորվում են շատ հարցեր, որոնք իրենց տեղը գտնում են մեմբրանի վրա եւ այդ հարցերի պատասխանները փորձում են գտնել հետագա ուսումնառության ընթացքում։ Այսինքն, մեթոդը հնարավորություն է տալիս ապահովել նյութի ամրապնդումն ու ամրակայումը, միաժամանակ սաուն անցում կատարելով նոր նյութի յուրացմանը։ Մեթոդի կիրառման ընթացքում միտք առաջացավ շաբաթների ընթացքում մեր կատարած աշխատանքը միավորել, ամբողջացնել եւ այն գրքի վերածել։ Եվ քանի որ վիպակի բովանդակությունը թույլ է տալիս սովորողի արժեքային համակարգի ձևավորման համար լայն աշխատանքներ իրականացնել, շաբաթներ շարունակ սովորողների կատարած աշխատանքների վերլուծության ընթացքում ակնհայտ էր, որ կորիզի մեջ երեխաները դուրս էին բերում այն արժեքները, վերաբերմունքային տարրերը, որոնք կարևորել են կամ գուցե սովորել են հենց վիպակի հերոսներից։ Եվ հիմա երբ թերթում ենք գիրքը, տեսնում ենք մի յուրահատուկ ճանապարհային քարտեզ, որտեղ տեսնում ենք, թե ինչպիսին էինք մենք եւ որտեղ ենք մենք թեմայի ուսումնասիրման վերջում, որտեղ ենք մենք եւ ինչպիսին ենք մենք թեմայի ուսումնասիրման վերջում։ Նշեմ մեթոդի մի քանի առավելություն եւս, այն ապահովում է աշակերտակենտրոն, ակտիվ ուսումնառություն, պատճառահետևանքային կապեր տեսնելու, գտնելու, բացահայտելու, ստեղծելու կարողության զարգացում,
Գլխավորը երկրորդականից առանձնացնելու կարողության զարգացում, գլխավորը դուրս բերելու եւ եզրահանգումներ, դատողություններ, հիմնավորումներ կատարելու կարողության զարգացում, այսինքն ըստ էության մեթոդը նպաստում է քննական մտածողության զարգացմանը։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն ասենք ձեզ եւ սահուն կերպով անցում կատարենք հաջորդին, կայացնիմ Գեղեցիկն ու ճշմարիտը, խոսնակ Հասմիկ Անտոնյան։ Բարի օր բոլորիս, շնորհավորում եմ այս գեղեցիկ օրվա առթիվ։ Վերջին ժամանակներում մենք քիչ հնարավորություն ենք ունենում միմյանց ասելու շնորհավորում եմ, բայց այսօր այնքան կարևոր օր է բոլորիս համար, որ ես այդ բառը ասում եմ ամենայն ուրախությամբ եւ ուզում եմ, որ միմյանց շնորհավորելու առիթներ մենք շատ ունենանք գործընկերներ ջան։ Շատ ուրախ եմ աղջիկներ բոլորի տեսելու համար, սիրով համաձայնել եմ ես էլ այս վստահությունը արդարացնել։ Քիչ է պատահում, որ երբ ընտրում ես մի կարգախոս, դու այդ կարգախոսին հավատարիմ ես լինում հերիք չի, այլ հավատարիմ են այն մարդիկ եւ այնքան ուժ են քեզ տալիս, որ դու կարողանում ես ոտքի կանգնել։ Բոլորդ երևի հասկանում եք, թե ինչքան գիտեք ավելի ճիշտ դժվար ժամանակներ ենք մենք ապրել։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալության բառեր ասել եւ ուղղել այդ խոսքը Սեդու Արմենիայի ժողովրդին։ Շնորհակալություն բոլորիդ, որովհետեւ դուք կաք ու մենք դրանից կանք։ Այս դժվար օրերին դուք մեզ ուժ փոխանցեցիք, մանկական այն ամեղաչուկները, որոնք մեզ էին հարված, մենք հավատարիմ դրան մնացինք, բայց նաև դասարան մտնելիս զինված մտանք, ներողություն, զենքով մտանք եւ շնորհակալություն ձեզ այդ զենքի համար։ Իմ գործընկերները եւ մնացած աղջիկները, ովքեր մեզ հիմա լսում են, գիտեն, որ Էդու Արմենիան որդեգրել է շատ հետաքրքիր կարգախոս եւ այդ կարգախոսն է մենք կանք, որովհետեւ դուք կաք։ Ես մի քիչ հիմա փոխում եմ իմ այդ ուրեմն կարգախոսը եւ ասում եմ շնորհակալություն Էդու Արմենիա, որ կաք, որովհետեւ մենք կանք։ Երկար այս խոսքից հետո ուզում եմ անցնել բուն թեմային։ Այն մեթոդը, որ ես հիմա ձեզ պետք է ներկայացնեմ, սիրելի գործընկերներ, կոչվում է գեղեցիկն ու ճշմարիտը։ Բավականին հետաքրքիր եւ շատ աշխատող մեթոդ, փորձարկել եմ մի քանի առարկաների ժամանակ։ Նույնիսկ մաթեմատիկայի։ Մեթոդը լայն հնարավորություններ ընձեռող մեթոդ է։ Այն հնարավորություն է տալիս ստեղծագործությունը, որ դու բացատրում ես, սովորեցնում ես աշակերտներից այն արժանամակարգ, որ դու ուզում ես սովորեցնել, խորությամբ վերլուծելուն։ Թույլ է տալիս քննարկելու բարդ եւ հակասական տեսակետներ։ Ինչու հակասական տեսակետներ, որովհետեւ քանի որ բոլորիս ընկալումների դաշտը շատ տարբեր է, մենք տարբեր ենք ընկալում գեղեցիկը, տարբեր ենք ընկալում ճշմարիտը, փոքրիկները նույնպես իրենց էմոցիոնալ աշխարհ ունեն, իրենց ճշմարտությունը ընկալելու չափը ունեն եւ շատ հաճախ է պատահել, ես մի քանի անգամ փորձարկել եմ այս մեթոդը, որ երեխաները նույնիսկ վիճաբանել են գեղեցիկի եւ ճշմարտի մասին ու ես հասկացել եմ, որ մենք հասնում ենք ճիշտ մեր նպատակին, որովհետեւ մեթոդի նպատակներից մեկն էլ դա է։ Մեթոդը մեզ հնարավորություն է տալիս գիտական հորամոցությունների հետ ծանոթանալու, դրանք խորությամբ ուսումնասիրելու, շատ կարևոր հնարավորություն է մեզ ընձեռում կարծիքները լսելու եւ օգնում է, որ աշակերտները նաեւ կարողանան մեկը մեկին լսեն, քննարկեն եւ որ ամենակարևորը բուն քննարկում կատարեն, ոչ թե վիճեն իրար հետ կամ այսպես իրար հետ չհամաձայնեն եւ այլն։ Այս մեթոդը մեզ հնարավորություն է տալիս տեսնելու նյութը ամբողջ խորությամբ եւ բոլոր տեսանկյուններից, որովհետեւ հնչում են, չեք պատկերացնի ինչքան հետաքրքիր կարծիքներ են հնչում մեկը մեկին հակասող եւ անընդհատ ամբողջ դասարանի, ինչու՞ չէ նաեւ ուսուցչի ուշադրությունը երբեմն հրավիրվում է այնպիսի հարցերի վրա, որոնք արդեն մի քանի անգամ ուսուցանել ես նյութը, բայց դրա վրա ուշադրություն չես դարձրել։ Եվ ի վերջո մյուս մեթոդների նման զարգացնում է ստեղծագործական մտածողությունը։ Ուրեմն հաջորդ սլայդում երևում է այս ստեղծագործության արդեն վերլուծած ամբողջական պատկերը։ Ինչպես տեսնում եք, ես նախապես գրատախտակին կախել էի երկու պաստառ, որը վերնագրված էր գեղեցիկը, ճշմարիտը, մյուսը բացահայտություն եւ քողարկում է։ Սա վերջնական պատկերն է, երբ ամբողջ ստեղծագործությունը արդեն մենք ավարտել էինք։ Հաջորդ կադրերում ես ներկայացրել եմ
առանձին, ուրեմն քայլաշարը։ Առաջին քայլը դա գեղեցիկի մասին կատարվող հարցումներն էր։ Հարցը այսպես էր տրված դասարանին։ Ներեցեք, ես մոռացա նշել, որ ստեղծագործությունը վերլուծվել է 4-րդ դասարանում, դա հրաշալի բառը Օսիևայի գեղեցիկ պատմությունն է։ Նախապես նրանց, ովքեր ծանոթ չեն, ես հիշեցնեմ մի փոքր բովանդակությունը։ Դա այն տղայի մասին էր, ով անընդհատ կոպիտ էր վերաբերում ընտանիքի անդամներին, կոպիտ խոսք ուներ, գեղեցիկ եւ խելացի բարեկիրթ բառեր քիչ գիտեր եւ քիչ էր օգտագործում, դրա համար արժանանում էր համարժեք վերաբերմունքի։ Մի օր նա այդպես գազազած, կատաղած, երբ իրեն լավ չեն վերաբերվել, նա գնում է այգի եւ այնտեղ մի ծերունու հետ է ծանոթանում, ով նրա ականջին մի կախարդական բառ է շշնջում։ Տղան վերադառնում է վազեվաստուն, այդ բառը փորձում է տատիկի, քույրիկի հետ եւ տեսնում է հրաշալի մի արդյունք։ Վերադառնում է շնորհակալություն ասելու, բայց արդեն պապիկը չկար։ Ահա այս ստեղծագործության բովանդակությունը այսպիսին է։ Առաջին հարցը, որ հղել եմ նյութը կարդալուց հետո դասարանում, հետևյալն էր. որն է այս ստեղծագործության մեջ գեղեցիկը։ Շատ տարբեր պատասխաններ են հնչել։ Ես մի քանիսն եմ նշել իմ սլայդի վրա, քաղաքավարի լինելը, պապիկի տված խորհուրդը, տղայի փոխվելու գործընթացը, տատիկի եւ քրոջ վերաբերմունքը հենց քաղաքավարի այդ հրաշալի բառը լսելուց հետո եւ այն գեղեցիկ բառերը, որ մենք գործածում ենք բարեկիրթ վերաբերմունքի արժանանալու համար։ Ամենակարևորը այս մեթոդի այն է, որ անընդհատ այն տանում է դեպի մեզ ուրեմն իրականություն։ Եվ շատ հաճախ, ինչպես գիտեք, փոքրիկները իրականությունը ճշմարտության հետ շփոթելու այսպես բան ունեն, չէ՞։ Նրանք անընդհատ ինձ թվում է, թե եթե իրական է, ուրեմն դա ամենաճշմարիտն է։ Շատ կարևոր է, որ ուսուցիչը իր բոլոր հարցադրումներից հետո հնչեցնի հետևյալ հարցը. ինչու ես այդպես կարծում։ Այս մեթոդի ամենաուժեղ կողմը իմ կարծիքով, գործընկերներ ջան, այն է, որ ուսուցիչը աշակերտներին հնարավորություն է տալիս հիմնավորելու, բացատրելու իրենց կարծիքը, ոչ միայն հենց այդպես տեքստում գտնելու կամ բարձրաձայն ասելու, այլ նաև հիմնավորում դրան ներկայացնելու։ Հաջորդ հարցն էր, ինչն էր ճշմարիտը այս պատմության մեջ։ Երեխաները դարձյալ տարբեր կարծիքներ էին գրել, ես առանձնացրել եմ մի քանիսը, պապիկի խորհուրդը, տղան էլ այդպիսի բան չի անի, ինչի սրա մասին շատ երկար վիճաբանություններ եղան դասարանում, քննարկումներ եղան։ Տղան լսեց եւ սովորեց, տղայի վերաբերմունքը տատիկի եւ քրոջ հանդեպ, նկատմամբ պապիկի խորհուրդը լսելուց հետո եւ այլն։ Ու դարձյալ հետևում է հարց. ինչու ես այդպես կարծում։ Օրինակ, ինչու ես այդպես կարծում, որ տղան էլ այդպիսի բան չի անի, կամ դու էլ ինչ կերպ կանեիր, եթե նրա իրավիճակում լինեիր։ Հետաքրքիրն այն էր, որ բոլորն ասեցին, որ իրենք շատ բարեկիրթ են խոսում եւ իրենք տղայի վիճակում չեն հայտնվում, որովհետեւ միշտ ասում են շնորհակալություն, միշտ ասում են տեսություն, միշտ ասում են խնդրեմ եւ այլն։ Հաջորդ քայլը, այս երկու քայլը այնքան դժվար չէր, ճիշտն ասած, դժվարություն իրենից քիչ ներկայացրեց, հաջորդ քայլը արդեն որոշակի դժվարություն ուներ իր մեջ։ Ինչպես գեղեցիկը կարող է բացահայտել ճշմարտությունը։ 4-րդ դասարանի երեխաները, ճիշտ է, արդեն տարական դպրոցի վերջին դասարանում են սովորում, բայց միևնույն է իրենց մոտ ճշմարտության եւ գեղեցիկի նկատմամբ փոխադարձվող կապվածությունը դերևս այնքան էլ իմ կարծիքով համահունչ չէին միմյանց հետ։ Դրա համար նրանք էլի տարբեր կարծիքներ ասեցին եւ էլի մենք ուրեմն ես գրառել եմ դրանցից մի քանիսը։ Գեղեցիկ բառերն են, որ բացահայտեցին ճշմարտությունը, հետո մենք պարզեցինք, որ գեղեցիկ ասելով նրանք նկատի ունեին հենց խնդրեմ բառը, բարեկիրթ այդ բառը։ Պապիկի ճշմարիտ խորհուրդն էր, որ բացահայտեց ամբողջ ճշմարտությունը, տատիկի եւ քրոջ պահվածքը եւ ամենակարևորը դասի ժամանակ հնչեց նաեւ այսպիսի մի կարծիք. տղան կարող էր չլսել եւ գեղեցիկ էր, որ գեղեցիկ այն էր, որ նա լսեց եւ բացահայտեց այդ ճշմարտությունը։ Հաջորդը դա քողարկելու, ուրեմն ինչպես է գեղեցկությունը քողարկում ճշմարտությունը։ Քողարկել բառը մի փոքր դժվարություն առաջացրեց, որովհետև նրանք փորձեցին այդ բառը մեկնաբանել թաքնվել, թաքցնել եւ այլն։ Ուրեմն
այս հարցի շուրջ մենք ունեցանք շատ հետաքրքիր քննարկում։ Հարցը մեզ տվեց, այս կետը մեզ տվեց այդ հնարավորությունը։ Աշակերտներն ասեցին, որ տղան այնքան էլ վատ չէր, բայց ինքը չգիտես, պաշտպանվում էր, գուցե որ այդպես էր իրեն պահում, մեկն ասեց երեսառած էր, գուցե որ այդպես էր իրեն պահում։ Շատ հետաքրքիր համադրություն առաջացրեց տղայի պահվածքը խորհրդի, պապիկի խորհրդից առաջ եւ պապիկի խորհրդից հետո։ Բոլորը դասարանում, մեծ մասը չասեմ բոլորը, բայց մեծ մասը հակված էին մտածելով, որ ինքը շատ լավն էր, ուղղակի չգիտես ինչ պատճառներով իրեն երբեմն այդպես էր պահում։ Վերլուծության արժանացավ նաև տատիկի եւ քույրիկի պահվածքը խորհրդից առաջ եւ խորհրդից հետո։ Հաջորդ քննարկման թեման նա էր, որ պապիկը չսպասեց շնորհակալության, որովհետև ինքը խորհուրդը տղային տվել էր ոչ նրա համար, որ տղան վերադառնար եւ իրեն շնորհակալություն ասեր, այլ պապիկը անպայման ուզում էր օգնել, ահա ինչ էր քողարկված, ինչն էր գեղեցիկ, որ ճշմարտության մեջ քողարկված էր։ Շատ հետաքրքիր ուրեմն մեթոդ է եւ այս մեթոդը շատ կարեւորություն է տալիս նրա համար, որ հնարավորություն է տալիս երեխաներին իրենց մտքերը կիսելու մեկը մեկի հետ, բարձրաձայն խոսելու իրենց մտածածի մասին ու կարևորում եմ նաեւ որ պետք է ուսուցիչը կարողանա հնարավորություն ստեղծի դասարանում անկաշկանդ մթնոլորտի, հակառակ դեպքում անարդյունավետ կլինեն բոլոր հարցերը, կստացվեն մենակ այո եւ ոչ։ Հաջորդ քայլը, ինչպես բոլոր մեթոդների, այնպես էլ այստեղ, ինչպես բոլոր մեթոդներով աշխատելիս ես կարևորում եմ ամփոփումը։ Ուզում եմ նաև այստեղ մի փոքրիկ խորհուրդ իմ գործընկերներին, ինձանից ավելի կրտսեր իմ գործընկերներին տալ, որ բոլոր հրահանգները պետք է տալ շատ հստակ եւ շատ բացատրելի եւ շատ մատչելի, առանց խոճուճ բառերի, առանց եւ լսել աշակերտների մտքերը նույնպես առանց գունավորելու, առանց ձևակերպելու, այն ինչ որ դուք տեսաք ես պաստառների, սլայդների վրա այսպես փակցրել էի, դրանք հենց իրենց մտքերն էին, ես դրանց որևէ ձևակերպումներ չէի տվել։ Ամփոփումը հետեւյալ հարցերի շուրջ էր։ Ինչ հարցեր մնացին չբացահայտված։ Ինչի եք մտածում դուք պատմության սկզբում։ Բավարարեց ձեզ պատմության ավարտը։ Ասեմ, որ ստեղծագործությունը մենք կարդացել ենք դադարներով, անընդհատ հարցնելով հետո ինչ կլինի, այսինքն նաև այստեղ ուրեմն աշխատել է նաև մեկ ուրիշ մեթոդ արանքում։ Հետո ամփոփելուց հետո, երբ այս բոլոր հարցերը մենք քննարկեցինք, դասը ավարտեցինք, մեկ ուրիշ մեթոդ սրան խառնելով 3-2-1 կոչվող մեթոդը։ Այսինքն ես առաջարկեցի աշակերտներին գրել 3 բան, որոնք շատ կարևոր էին այս ստեղծագործության մեջ։ Ինչպես տեսնում եք, 3-ի տակ դեղին գույնով նրանք գրեցին իրենց մտքերը եւ մենք փակցրեցինք։ Հաջորդը գրեք 2 բան, որ կարևորեցիք այս ստեղծագործության մեջ։ Եվ 1 բան, որ դուք անպայման կկիրառեք եւ ձեզ հետ կյանք կտանեք։ Ես շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, որ ինձ հնարավորություն տվեցին այս մեթոդով աշխատելու։ Քիչ առաջ ես նշեցի, որ բազմաթիվ անգամ արդեն օգտագործել եմ եւ շատ դասերի ժամանակ, շատ առարկաների ժամանակ, ինքը շատ արդյունավետ աշխատել է։ Հետո սլայդից վրա դուք տեսնում եք նկարներ, որտեղ երեխաները կարդում են իրենց մտքերը եւ հաղորդում են։ Կիսում են իրար հետ։ Այսքանը երևի թե։ Շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք։ Ուզում եմ նաև քիչ առաջ լսում ենք էմոցիաները կառավարելու մասին սեսիան, ուզում ասել, որ մի կերպ եւ դժվարությամբ ես կարողացա իմ էմոցիաները կառավարել, որովհետեւ անասելի հուզվել եմ։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալ ենք Տիկին Հասմիկ եւ ձեզ եւ սահուն կերպով անցնենք Սյուզաննա Հովսեփյանին, ով կներկայացնի 3 ինչուների մեթոդը։ Բարի, ողջույն բոլորին, շնորհակալություն։ Ներկայանամ ես Սյուզաննա Հովսեփյանն եմ, Գեղարքունիքի մարզի գյուղ Շողակաթի միջնակարգ դպրոցի պատմության ուսուցչուհին։ Արդեն 1.5 տարի է ինչ համագործակցում եմ Էդո Արմենիայի թիմի հետ, սովորում եմ իրենց կողմից կազմակերպած բոլոր վերապատրաստումներից, այդ թվում նաև իրենց հարթակում սովորել եմ բազմաթիվ մեթոդներ, կիրառել եմ, տարել եմ իմ լսարան եւ այսօր ինքս եմ հանդես գալու այն ուրախալի փաստը հայտնեմ, որ այդ մեթոդներից մեկի ներկայացմամբ։ Մեթոդի անունը 3 ինչուներն են։ Այն կիրառել եմ պատմության դասաժամին,
7-րդ թիրախային խումբս եղել է 7-րդ դասարանը, բայց այս մեթոդը կարող են փաստել կիրառելի է բոլոր դասարանների համար։ Պատմության թեմաս եղել է գիրը եւ գրականությունը։ Մի քիչ ներկայացնեմ մեթոդը։ Մեթոդի նպատակն է կապեր հաստատել զանազան իրադարձությունների, խնդիրների միջև տեսնել կապը սեփական եսի, ինչու՞ չէ նաեւ համայնքի եւ աշխարհի հետ։ Այն կարելի է կիրառել պատմության սկզբնաղբյուրների, փաստերի, տեսաֆիլմների ժամանակ, ինչու՞ չէ նաեւ անդրադարձի ժամանակ։ Եվ մեթոդը կիրառելու ժամանակ կարելի է անհատական, հա, երեխաներին հանձնարարել անհատական աշխատեն կամ խմբային, թիմային աշխատանքով։ Մեթոդը, քանի որ իմ թեման եղել է գիրը, մեթոդը ունի քայլարշավ, 3 ինչուներ, 3 հարցեր, որ աշակերտը պետք է պատասխանի։ Առաջին հարցադրումը այսպիսինն է. ինչու է այս հարցը թեման վերաբերվում կամ կարող է վերաբերվել ինձ։ Քանի որ թեման գիրն էր, աշակերտները, սաներս պատասխանեցին, որ գրի շնորհիվ իրենք շատ բան հասկացան, շատ բան են սովորել եւ կարող են սովորել։ Հաջորդ մեթոդի հաջորդ հարցաշարը, որը շատ կարեւոր է, ինչու այս հարցը թեման վերաբերվում համայնքին, համայնքը մի քիչ լայն իմաստով է, կարելի է այստեղ շեշտադրել ընտանիքի, ընկերները կամ քաղաքը։ Երեխաները պատասխանեցին, որ գրի միջոցով կունենան գրականության միջոցով նաև կունենան զարգացած համայնք, զարգացած ընկերներ, կսովորեն, ինչու՞ չէ նաև կսովորեցնեն իրենց ընկերներին։ Հաջորդ հարցադրումը այսպիսինն էր. ինչու է այն վերաբերվում կամ կարող է վերաբերվել աշխարհի։ Սաները պատասխանեցին, որ մենք գրի միջոցով ստանում ենք տեղեկատվություն մեր անցյալի, մեր պատմության մասին եւ այսպիսով երեխաները իմ աշխատանքի ժամանակ իրենք աշխատեցին անհատական, իմի բերեցին իրենց գաղափարները, թղթերի, փոքրիկ թղթիկների վրա փակցրեցին իրենց գրվածքները եւ բաժանվեցին թիմերի։ Եվ վերջում այդ բոլոր գաղափարները իմի բերելով պաստառի վրա իրենք հանդես եկան քննարկումներով, իրենց փոքրիկ զեկույցումներով, վերլուծություններով, եզրահանգումներով եւ վերջում կատարվեց գնահատում։ Գնահատումը կատարեցինք ռուբրիկով եւ մեթոդի առավելությունը կայանում էր նրանում, որ սաները իրենք հասկացան ինչու էր այդ թեման իրենց համար կարևոր։ Առանձնացրեցին ինչու կարող է կարևոր լինել իրենց համայնքի համար։ Նախադրյալ է ինչու կարևոր լինել նաև աշխարհի համար կամ կոնկրետ իրենց քաղաքի համար։ Իրենք աշխատեցին թիմերով, այնպիսի է սան չունեի, որ չաշխատեր, գլուխ պահեր, այն ընդհակառակը բոլորը աշխատեցին, բոլորը քննարկումներ արեցին, վերլուծություններ արեցին, եզրահանգումներ արեցին եւ մեթոդի միակ դժվարությունը ինձ մոտ կայանում էր նրանում, որ մեկ դասաժամի ընթացքում չկարողացանք ամբողջությամբ ավարտել, օգտագործեցինք նաև մյուս դասաժամը։ Դրա համար իմ գործընկերներին, իմ կոլեգյաններին կխնդրեի, որ նախորոք, եթե թեման ամփոփում է, նախորոք հարցադրումները տրամադրեն երեխաներին, իրենք տանը այդ հարցադրումների վրա աշխատեն, սևագրություններ անեն եւ դասարանում արդեն ժամանակի կառավարելու խնդիր չեն ունենա եւ ամբողջությամբ թիմերով իմի կբերեն եւ կունենան հրաշալի պաստառ։ Հրաշալի մեթոդներ են, ինչու՞ չէ նաեւ մեթոդ է նաեւ այս 3 ինչումները։ Ամբողջ դասարանն է մասնակցում եւ ես շնորհակալ եմ իսկապես Էդու Արմենիային, որ նման մեթոդները մեզ սովորեցնում եւ տանում է կիրառելի դաշտ։ Շատ շնորհակալ եմ ձեզնից եւ նաեւ լսողներից, որ այսօր կիսում են մեր ուրախությունը եւ մեր փորձը։ Մեզ հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Տիկին Սյուզաննա եւ ձեզ։ Խոսքը տրամադրենք Արմենուհի Ադամյանին, ով կներկայացնի անառաջնորդ քննարկում թեման։ Ողջունում եմ բոլորիդ, ես Արմենուհի Ադամյանն եմ, աշխատում եմ Տավուշի մարզի Տավուշ գյուղում, գյուղի միջնակարգ դպրոցում, որպես տնտեսագիտության ուսուցչուհի եւ մկագծող տեղակալ։ Կիրառել եմ անառաջնորդ քննարկում մեթոդը 10-րդ ժամին 7-րդ դասարանում։ Ինչու 10-րդ ժամին, նախ ես ինքս 10-րդ չեմ հանդիսանում այդ դասարանի, բայց երբ ուրեմն ներկայացնում ենք
դասղեկներին այն համագործակցային մոտեցումներ, որ պետք է լիներ մկագծով տեղակալի եւ դասղեկների միջև, առաջնահերթությունը տրվում էր ուրեմն դասղեկների ժամերի մշտադիտարկումներին եւ դրանք առավել թեմատիկ եւ արդյունավետ դարձնելու նպատակով ես որոշեցի Էդու Արմենիայի շնորհիվ ձեռք բերած այս ուրեմն փորձը կիրառել դասղեկների ժամերին եւ այսպես իր կիրառելիության դաշտը մեծացնել եւ ինքը թեմատիկ դարձնել որպես դասղեկի ժամը եւ ինչու՞ չէ նաեւ ավելի մեծ լսարանի առաջ ներկայացնել այն տարածումը ավելի մեծ դարձնելու համար։ Ուրեմն ինքը համագործակցային մեթոդների շարքին է դասվում, օգնում է բացահայտել սանի մտածողության գործընթացների նկարագրիչները, զարգացնել ստեղծագործական միտքը։ Հիմա կնկարագրեմ ինչպես եմ այն կիրառել, ուրեմն քանի որ փետրվար ամսին եմ այն մեթոդը առաջին անգամ կիրառել եւ քանի որ մոտենում էր փետրվարյան եռատոնը, մեծ ընլորեցու ծննդյան տարելիցը, մայրենիի տոնը եւ գիրք նվիրելու օրը, ես որոշեցի, որ համատեղ եմ այդ 3 տոները միասին, ես իմ սաներին նաեւ աշակերտներին միշտ ասում եմ, որ իրականում դա քառատոն է, քանի որ բուն բարեկենդանին պես նշվում է փետրվարին եւ մենք համատեղելով այս 4 տոները միասին ստացանք ուրեմն շատ հետաքրքիր եւ ինտերակտիվ դասղեկի ժամ։ Ուրեմն նախ լսարանը, ինչու նկարանում մեթոդի կիրառությունը, դասարանը բաժանվում է խմբերի, յուրաքանչյուր խումբ, ես բաժանել եմ կոնկրետ 4 խմբի, յուրաքանչյուր խմբում ընդգրկել եմ 4-ից 5 աշակերտ եւ ուրեմն նախ դիտում ենք տեսանյութը, որը իրենից կամ ներկայացումը կամ ծանոթանում են թեմային, ես կոնկրետ ընտրել էի, քանի որ եմ բուն բարեկենդաններ մոտենում, ես Հովհաննես Թումանյանի համանուն հեքիաթի բեմականացումը ներկայացրինք երեխաներին, իրենց իսկ համադասարանցիների ներկայացմամբ ներկայացրին բեմականացումը, ես հարցադրում կատարեցի, ինչպես ավարտվեց հեքիաթը։ Նրանք ասացին, որ վատ ավարտվեց։ Եվ ես նրանց հարցադրումը կատարեցի հետևյալով, որ ինչն էր խնդիրը, բացահայտենք խնդիրը, ինչու այդպես եղավ, եւ յուրաքանչյուրին հանձնարարվեց, որ պատրաստի մեկ հարց, թե ինչու, որն էր խնդիրը եւ ինչու վատ ավարտվեց, այդ հարցադրումը պետք է ամփոփեր այդ խնդրի էությունը եւ խմբերում ընդգրկված յուրաքանչյուր աշակերտ պետք է ունենար մեկական հարց եւ խումբը պատրաստեր այդ մեկական հարցերը համախմբելով, ընդհանրացնելով մեկ հարցի մեջ, պետք է կազմեր յուրաքանչյուր խումբը մեկ հարց, որը պետք է տար երկրորդ խմբին, երկրորդը երրորդին, երրորդը չորրորդին, չորրորդը առաջինին, մինչև որ բոլոր հարցերը կբարձրացվեին։ Ինչու՞ն է կանում հետաքրքրությունը սրա, որ յուրաքանչյուր աշակերտ երբ որ բարձրացնում է հարցը, նա պետք է հիմնավորի, թե ինչու է իր հարցը, հարցադրումը առավել կարևոր, ինչով նա կարող է ուրեմն նրա պատասխանը, ինչպես կարող է բացահայտել խնդրի էությունը եւ այլն։ Այստեղ շատ կարևոր է համագործակցությունը եւ միմյանց լսելու կարողությունը, կարծիքներ լսելու կարողությունը, քանի որ յուրաքանչյուրը պետք է անպայման հաշվի առնի դիմացինի կարծիքը եւ ինչու՞ չէ նաեւ հարցը շարադրելու գործում պետք է մի շարք հմտություններ կիրառի, ինչպես օրինակ ճիշտ շարադրի հարցը, այն հասկանալի դարձնի լսարանին եւ այլն։ Այստեղ մեթոդի կիրառության մեջ ուսուցիչը թերևս պասիվ դերում է, քանի որ հիմնականում աշակերտներն են գործող անձինք եւ կարեւոր է նաեւ որ ժամանակի սահմանում լինի, օրինակ յուրաքանչյուր աշակերտին կամ խմբին հատկացվի կոնկրետ ժամանակ եւ այդ ժամանակը պահողը նույնպես սահմանողը կարող է լինել աշակերտը, ինչու՞ չէ նաեւ կարող է լինել ուսուցիչը։ Երբ բոլոր հարցերը բարձրացվում են եւ պատասխանները լսվում են, աշակերտներին հանձնարարվում է 1-2 նախադասությամբ ընդհանրացնել միտքը, հնչեցրած կարծիքները համախմբել մեկ ամբողջ ուրեմն մտքի մեջ, մեկ ամբողջ նախադասության մեջ։ Բավական հետաքրքիր ուրեմն դիտարկումներ ենք լսում այդ ընթացքում, քանի որ ուրեմն աշակերտներն ինքնուրույն են գործում, շատ կարևոր է որ նրանք այդ ազատությունը ունենան եւ ուսուցիչը չպետք է խոչընդոտի, չպետք է ուղումներ անի եւ այլն, այսինքն այստեղ գնահատվում է նաեւ հարցադրում անելը, թե ինչ հարց է բարձրացնում աշակերտը եւ հարցի խորությունից ելնելով կարող է նա գնահատել տվյալ աշակերտի ուրեմն մտածողական այդ մտածական գործընթացների խորությունը եւ ես ուրեմն իրենց առաջարկեցի նաեւ հանդիսանալ հեքիաթի 4-րդ անձը,
որ կարող է փոխել հեքիաթի ընթացքը, որպեսզի տեսնեն, թե ստեղծագործական ինչ միտք կարող են ունենալ աշակերտները, ինչ զարգացումներ, ինչ փոփոխություններ կցանկանային ուրեմն տեսնել այդ հեքիաթի ավարտին, որ ինքը լավ ավարտ ունենար, եւ որպես ամփոփում 3-2-1 մոտեցում եմ կիրառել, ուրեմն ներկայացնում ենք այն 3 հիմնական բնութագրական բառերը, որոնք հանդիպում ենք առավել գալիս են մեր մտքին այդ հեքիաթի կամ քննարկումների արդյունքում, 2 բառակապակցություն եւ 1 նախադասության փոխարեն ես իրենց առաջարկեցի ասել մեկ առածանի կամ ասացվածք, որը ամենանկարագրականը կարող է լինել տվյալ հեքիաթի համար եւ մենք ստացանք ուրեմն լավ է գիտունին գերի, քան անգետին սիրելի ուրեմն միտքը, որը շատ արդիական էր այդ օրվա համար եւ թերևս այդքանը որպես մեթոդի նկարագիր ինքը շատ գործածական է, կիրառելի է եւ քանի որ կրկնվում եմ, ուսուցիչը պասիվ է, աշակերտները առավել ակտիվ են, շատ հետաքրքիր բացահայտումներ կարելի անել մեթոդի կիրառության շրջանակներում։ Եթե հարցադրումներ կան, խնդրեմ սիրով կպատասխանեմ։ Շնորհակալ ենք ձեզ շատ, հարցադրումները թողնենք վերջում։ Այժմ լսենք Շուշան Միրզոյանին, ով կներկայացնի 4 եթեների մեթոդը։ Ողջունում եմ բոլորին։ Ներկայանամ Շուշան Միրզոյան, Արարատի մարզի Արտաշատ քաղաքի Հովհաննես Թումանյանի անվան համար 2 հիմնական դպրոցի դասվար։ Շատ ուրախ եմ, որ այսօր որպես այս հրաշալի թիմի անդամ կամ ավելի ճիշտ հարազատ դարձած այս մեծ ընտանիքի անդամ կարող եմ հանդես գալ եւ ներկայացնել իմ կիրառած մեթոդը։ 4 եթեներ։ 4 եթեների մեթոդը կիրառել եմ դասվարի ժամին 3-րդ դասարանի աշակերտներիս հետ։ Պատերազմից հետո ինչ թեմայի շուրջ էլ որ խոսում էինք, քննարկում էինք, աշակերտներիս անդրադառնում էի, այնուամենայնիվ նորից նրանք անդրադառնում էին պատերազմին։ Ես էլ մտածեցի ընտրեմ աշակերտներիս ավելի հոգեհարազատ եւ արդիական թեմա, քննարկենք եւ առաջ նայենք։ Պատերազմ եւ խաղաղություն թեման ընտրեցի, պարզապես այս թեման ընտրելիս մեծ մտավախություն ունեցա, եթե ինչպես իմ սաների տարիքին ավելի համապատասխան, մատչելի եւ հասանելի ներկայացնեմ նյութը, կարծում էի ավելի կիրառելի կլինի բարձր դասարանի աշակերտներիս համար, այնուամենայնիվ փորձեցի։ Նախ երեխաներին թեման ներկայացրեցի նկարի տեսքով, որտեղ երևում է, որ պատերազմն արդեն ավարտված է։ Եվ շատ զինվորների կյանքի գնով տրված է մեծ խաղաղություն, մենք պետք է շարունակենք նրանց գործը, հիշենք նրանց, այդ նրանք էին մեր բախտը փրկել, այն էլ ինչ գնով։ Եվ նրանց կյանքի գնով տրված խաղաղությունը պետք է գնահատենք, ճիշտ ապրենք եւ պահպանենք։ Քննարկման ընթացքում երեխաները անմիջապես արձագանքեցին միաբերան, որ իրենք են տերը այս երկրի, իրենց պապերի հող ու ջրի, իրենք էլ պետք է պահպանեն այդ խաղաղությունը, հենց այս կարևոր խնդրի քննարկման համար էլ կիրառեցի 4 եթեների մեթոդը։ Այս մեթոդի կիրառությունը հարմար է լոկալ, գլոբալ հիմնահարցեր քննարկելու, բարոյական խնդիրներ վերհանելու եւ լուծելու համար։ Մեթոդի կիրառումը մղեց սաներից անմիջապես գործնական քայլերի կատարման մշակմանը։ Ներկայացնեմ մեթոդի քայլաշարը, սահիկի վրա մեթոդի քայլաշարը երևում է ընդհանուր մեթոդի համար, բայց ես ներկայացնեմ իմ գործնական կատարած քայլերը, ինչպես արդեն ասացի, առաջին հերթին ընտրեցի թեման պատերազմ եւ խաղաղություն, մանրամասը քննարկեցինք երեխաների հետ, այնուհետև անհատապես յուրաքանչյուր երեխայի բաժանեցի նախորդ պատրաստած յուրաքանչյուր եթեի պաստառին համապատասխան թղթեր, մարդուկներ, աղավնիներ եւ երեխաները անհատապես աշխատելով գրեցին իրենց կարծիքները։ Այնուհետև ներկայացրեցին դասարանին, վերջում էլ հավաքեցին ընդհանուր պաստառները եւ երեխաների աշխատանք իրենց վերջնական արդյունքը ներկայացրեցին
ընդհանուր պաստառի տեսքով երեխաները իրենց քննարկած պատասխանները գրեցին իրին բաժանած թղթերի վրա եւ ընդհանուր պաստառ հավաքեցին հետո ներկայացնեմ 4 եթեները սկսեցի առաջին եթեից եթե երեխաներից յուրաքանչյուրը ինքն է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, երկրի տերը, ապա ինչպես է իրականացնելու կյանքի գնով իրեն տրված խաղաղության պահպանումը, ապա որն է դրա ազդեցությունը իր կյանքի վրա եւ ինչպիսին է իր անձնական վարքագիծը եւ գործողությունները, ինչը ինքը այլ կերպ կցանկանա անել, որտեղ եւ երբ կխոսի այդ մասին։ Եվ առաջին եթեի պատասխանները աշակերտներս միանգամից հստակ ձևակերպեցին իրենց անելիքը, զինվել գիտելիքով եւ յուրաքանչյուր օրվա ձեռք բերած գիտելիքը հենց այդ պահից, հենց այդ տարիքից պիտանի դարձնել մեր երկրի համար։ Ասեմ, որ տպավորված եւ զարմացած էի հնչած պատասխաններով, նույնիսկ ինձ համար շատ հուզիչ էին իմ մտավախությունը թեման ընտրելիս որ ունեի, միանգամից անհետացավ, վերացավ եւ այստեղ եթե երկրորդ եթեին անդրադառնամ, եթե իր համայնքը, այս գաղափարը, խնդիրը, սկզբունքը, որը կոնկրետ իմ կողմից ընտրված պատերազմից հետո տրված խաղաղությունն էր, լուրջ կնկալի, որը կլինի այս սկզբունքի համայնքի կիրառությունը եւ վարքագիծը։ Եվ ինչ նոր քայլեր պետք է կիրառվեն, ինչ գործողություն կամ վարքագիծ պետք է փոխի համայնքը։ Եվ այստեղ նախ պետք է հստակեցնել երեխաների համար համայնք ասելով ինչ նկատի ունենք։ Որպես համայնք օրինակ կարող է լինել դասարանը, դպրոցը, քաղաքը, մարզը, Սաներս նախընտրեցին մեր դասարանը եւ պատասխանները դրա շուրջ ձևակերպեցին։ Կար այսպիսի պատասխան, որ մեկ նեխած խնձորն էլ փչացնում է ամբողջ արկղի խնձորը եւ բոլորին է տրված այս խաղաղությունը, եթե միասնական չլինենք, միասին չպահպանենք այն, ապա հաջողության չենք հասնի։ Մի աշակերտ էլ գրել էր, որ կռվի դաշտում մեր հայ զինվորները իրենց ընկերների կյանքն են փրկել, վտանգելով իրենց կյանքը, երբեմն նաև զոհելով։ Այսուհետ իրենք դասարանում, դպրոցում միմյանց նկատմամբ առավել եւս անչափ մեծ հոգատարություն եւ սրտացավություն պետք է ցուցաբերեն, ինչպես նաև զինվորները։ Եվ երրորդ եթեն, եթե ամբողջ ազգը, աշխարհը, այս գաղափարը լուրջ ընկալի, որը կլինի դրա կիրառությունը մեր երկրի աշխարհի համար, ներկա եւ ապագա ինչ քաղաքականություններ եւ առաջարկներ պետք է կատարել, ինչ սխալներ պետք է ուղղվեն։ Եվ կար այսպիսի պատասխան, որ բոլոր պետությունները պետք է օգնեն միմյանց, բարեկամական կապերով կապվեն, երկիր մոլորակը միայն այդպես խաղաղության կհասնի։ Իհարկե աշակերտների պատասխանները շատ տարբեր էին, ես չեմ ուզում բոլորը հիմա ներկայացնեմ մեկական ամեն մեկից մի փոքր կարճ ներկայացնեմ, եւ չորրորդ եթեն էլ, եթե ինքը երեխան կամ իրենք ոչինչ չանեն, ինչ տեղի կունենա։ Պատասխանել էին երեխաները այսպես, որ եթե իրենք այսօրվանից սկսած իրենց գործունեությամբ հստակ քայլեր չձեռնարկեն, չեն շարունակի հերոս տղաների գործը վտանգված հայրենիքը պաշտպանելու եւ զորացնելու գործում։ Եվ բոլորի գրածները ներկայացնելուց, պաստառները հավաքելուց եւ ցուցադրելուց հետո անմիջապես անցան գործի։ Մի աշակերտ գրել էր, որ շրջապատի նկատմամբ մեծ ուշադրություն պետք է
ցուցաբերել եւ հենց դասարանից սկսած պետք է շենացնենք, զորացնենք մեր երկիրը եւ հերթով մեր այս յուրաքանչյուր եթեները, երբ որ առաջին եթեն, երկրորդ, երրորդ եթեները պաստառների վրա միասին երեխաները իրենց գրած աշխատանքները ներկայացրեցին, կարդացին, դասարանին ներկայացրեցին, այս ամփոփելուց հետո ստացանք հետևյալ վերջնարդյունքը եւ ներկայացնելուց հետո երեխաները կարծես անմիջապես անցան գործնական քայլերի եւ այդ աշակերտը առաջարկեց Վարդանը, որ ինքը նկատել է, որ դասարանում ունենք մենք կոտրված կախիչներ եւ հենց ուզում է ինքը պատրաստել եւ բերել ու նորոգել։ Ես էլ մտածեցի երևի ոգևորված է եւ ուղղակի ասում է, այնուամենայնիվ ասացի, որ թող եթե կարող է պատրաստի բերի երեխային վստահություն ներշնչելով, հաջորդ օրը իր կոնստրուկտորի մետաղյա դետալներով պատրաստել էր կախիչներ եւ բերել ու փոխեց բոլոր կոտրված կախիչները։ Իսկ հաջորդ տեխնոլոգիայի դասին էլ երեխաները առաջարկեցին, իհարկե ես էլ ընդունեցի, քանի որ համամիտ է իրենց հետ, որ տարբեր նյութերից պատրաստեն այն մոդելները, մակետները, ինչերը իրենք գիտելիքով զինվելով հետագայում նաև իրականն են կառուցելու, տուն, գործարաններ, զենքեր, անօդաչու սարքեր, եկեղեցիներ եւ այն ամենը, որոնցով իրենք կարծում էին, մտածում էին եւ մեծ ոգևորվածությամբ պատրաստ էին մեր երկիրը շենացնելու։ Երեխաներին նաև պատմել էի Ալեն Մարգարյանի մասին, մեր զոհված զինվորներից, թե նա որքան շատ էր կարդում եւ ասում էր, որ ասեք, որ ստեղծագործությունից է, մեկ նախադասություն, որևէ ստեղծագործություն ինքը կասի, թե այդ որ ստեղծագործությունից է եւ որ գրքում է գրված եւ ով է հեղինակը։ Եվ երեխաներն էլ որոշելով, որ շարունակեն Ալենի գործը, ոգևորված սկսեցին զբաղվել ավելի շատ ընթերցանությամբ եւ որոշեցին յուրաքանչյուր շաբաթ մեկ ստեղծագործություն լրացուցիչ ընթերցեն ու միասին շաբաթվա վերջում քննարկենք մեկ ստեղծագործություն։ Մեթոդի առավելությունները, մեթոդը մոտիվացրեց աշակերտներին եւ մղեց տեսությունից դեպի գործնական քայլեր կատարելը։ Նորարարությունը մեծ հետաքրքրություն առաջացրեց երեխաների մեջ, դիդակտիկ պարագաներով ավելի ակնառու եւ տպավորիչ դարձրեց աշխատանքը երեխաների համար։ Նշեմ նաեւ, որ այդ պաստառները կարելի էր կիրառել նաեւ այլ թեմաների համար, նրանք մեկ անգամի օգտագործման համար չէր։ Եվ մեթոդը հնարավորություն տվեց ծաներին ազատ արտահայտել իրենց կարծիքը, իրենց տեսակետը, բանավոր ազատ խոսել։ Եվ շնորհակալ իսկ մեթոդի թերություն ասեմ, այսպես մի փոքր, պարզապես այն էր, որ մեկ դասաժամում դժվար էր հասցնել ամբողջը առաջին անգամ մեթոդը կիրառելուց, բայց արդեն հաջորդ անգամներին, երբ երեխաներն էին ծանոթ, ավելի արագ մեկ դասաժամում հնարավոր է ձևակերպել, կազմակերպել ամբողջ գործընթացը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր ինձ հնարավորություն ընձեռեցին սովորել այս մեթոդը Էդո Արմենիային եւ կիրառել իմ աշխատանքի ընթացքում հնարավորություն եղավ։ Շնորհակալ եմ նաեւ բոլոր ինձ լսողներին։ Շնորհակալ ենք եւ ձեզ։ Մեր հաջորդ խոսնակն է Սոնա Ադամյանը, ով խոսելու է հետադարձ կապի աստիճանի մասին։ Բարև ձեզ, Սոնա Պետրոսյան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձ ընձեռված նման հնարավորության համար։ Իրականում մեծ պատիվ եւ մեծ պատասխանատվություն է ելույթ ունենալ այս լսարանի առաջ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Էդո Արմենիայի հարթակի աշխատակիցներին Սեդային եւ Լիլիթին, իրենց տեխնաջան աշխատանքի հետևանքով մենք կարողանում ենք ուսումնասիրել եւ մեր սեփական աշխատանքում կիրառել շատ հետաքրքիր մեթոդներ։ Այս մեթոդներից յուրաքանչյուրը մենք կիրառել ենք եւ այն ոգևորությունը, որ պատում է երեխաներին այդ մեթոդների կիրառման արդյունքում, ոգևորություն պատում է նաեւ ուսուցիչներին։ Եւ ուզում եմ նշել, որ նիստերից մեկի ժամանակ երբ ներկայացրեցի, որ մեթոդը մեծ ոգևորություն էր առաջացրել երեխաների մոտ, բոլոր դասվարները
ոգևորվեցին եւ որոշեցինք այս բոլոր մեթոդները կիրառել տարական դպրոցում առաջինից 4-րդ դասարաններում։ Ներկայանամ Սոնա Պետրոսյան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Էորնեկյան դպրոցի դասվար։ Այսօր ներկայացնելու եմ մի շատ հետաքրքիր մեթոդ, հետադարձ կապի աստիճան մեթոդը եւ երեխաներին ոգևորելու համար այս աստիճանը ես փոխաբերական նաև նմանեցրել էի աստիճանի հետ, որ իրենք քայլ առ քայլ վերլուծելով հասնելու են աստիճանի ամենաբարձր կետին, գագաթնակետին։ Շատ հետաքրքիր մեթոդ է եւ այն կիրառում է սանի որևէ աշխատանքին հետադարձ կապ տալու եւ այն ավելի լավը դարձնելու համար։ Չպետք է մեթոդը շփոթենք սովորական ֆիդբեքի հետ, որովհետև սա մեթոդ է եւ այն կիրառելու համար անցնում ենք որոշակի քայլաշար։ Այսինքն աստիճան հասնում ենք գագաթնակետին։ Քայլաշարը հնարավորություն է տալիս աշակերտին անդրադարձ կատարել եւ այն հնարավոր է կիրառել հիմնականում կշռադատման փուլում, ես կիրառել եմ կշռադատման փուլում ինչ որ բան ամփոփելու համար, բայց պետք է հաշվի առնենք, որ ամփոփման համար պետք է տրամադրել ոչ թե 5 րոպե, այլ 20-25 րոպե։ Հիմնականում պրոյեկտ 0-ի մեթոդները կիրառելու համար հիմնական դժվարությունը ներկայանում է, որ մեթոդի քայլաշարը ներկայացնելը, այսինքն երեխաներին մինչև ներկայացնում եք մեթոդի քայլաշարը միայն առաջին անգամ, հետո արդեն դժվարություն չի լինում։ Մեթոդը կարող է կիրառվել զույգերով, փոքրիկ խմբերով կամ ամբողջ դասարանով եւ քայլեր իրականացնելու համար որոշակի ժամանակահատված պետք է պահվի։ Մինչև մեթոդի առաջին աստիճանին հասնելը ներկայացումն է, այսինքն երեխաները ներկայացնում են առաջին փուլում երեխաները ներկայացնում են իրենց կատարած աշխատանքը մինչ այդ եւ սպասում են, ակնկալում են թիմի անդրադարձին, այսինքն ակնկալում են նրանց գնահատանքին, արժևորմանը, պատասխանին, հարցադրմանը եւ մի քանի րոպե մտարելու հնարավորություն տալուց հետո անցնում ենք փուլ առ փուլ։ Առաջին փուլը կոչվում է հստակեցում։ Հստակեցման ժամանակ երեխաները փորձում են հասկանալ ինչ է նշանակում սա, ինչ է այս բառը, ինչ է այս միտքը։ Կխնդրեի նախորդ սլայդը գնանք։ Շնորհակալություն։ Հստակեցման ժամանակ փորձում են ավելի լավ հասկանալ, հենց հստակեցնել բառի խորքային իմաստով, իր բնական իմաստով։ Երբ բոլորը հստակեցրեցին, հասկացան ամեն ինչ, անցնում ենք առաջ եւ գնում ենք դեպի երկրորդ փուլ, երկրորդ աստիճան արժևորում։ Արժևորման յուրաքանչյուր կատարված աշխատանք պետք է արժևորվի, մարդ պիտի գնահատվի, որ կարողանա առաջարժվել։ Արժևորման փուլում արժևորում ենք մինչ այդ կատարած գործունեությունը, օրինակ արժևորենք Անուշի մինչ այս կատարած գործունեությունը, նշում ենք, որ կարևորում եմ այս աշխատանքի մեջ շատ մեթոդներ ես կիրառել, գնահատում եմ, որ շատ աղբյուրներ ես ուսումնասիրել, օրինակ այս աշխատաժողովը, որ կազմակերպվում է, ես այն իսկապես արդյունավետ է, որովհետև նպաստում է մասնագիտական աճին։ Զումախմությունները, որ ոչ ֆորմալ բնույթ էին կրում, նպաստում էին մի փոքր կաշկանդված ուսուցիչների ինքնաարտահայտման, բացահայտմանը։ Արժևորման փուլն ավարտելուց հետո երրորդ փուլը հարցեր եւ մտահոգություններ։ Այս փուլում մի փոքր ավելի փիլիսոփայական, խորքային ասպեկտներն են վերհանվում, երբ մասնակիցներին փորձում են պատասխանել ինչն է իրենց հետաքրքիր, ինչ տեղի կունենա, եթե արդյոք հնարավոր է ինչ-որ բան փոխել, բայց հարցերի եւ մտահոգությունները չպետք է շփոթենք առաջարկների հետ, որտեղ այս դեպքում մենք ինչ-որ ելքային փոփոխություններ փորձում ենք առաջարկել կամ մտածել, օրինակ ինչ կլիներ, եթե հիմա բոլորի խոսափողները միացված լինեին, ինչ-որ փոփոխություն փորձում ենք մտցնել, բայց ոչ առաջարկի տեսքով։ Իսկ արդեն հաջորդ աստիճանը, 4-րդ փուլը, առաջարկներ աստիճանն է, ինչ կասես, եթե ավելացնենք։ Այ հարցերի մտահոգություններ եւ առաջարկներ բաժնում որոշակի նրբություն պիտի դրսևորենք, որովհետեւ կատարված աշխատանքի վրա փոփոխություններ կատարել, ինչ որ լրացումներ, ինչ որ անալիզ պիտի չվիրավորենք աշխատողի անձը եւ փորձենք թույլ նուրբ կերպով ասել, օրինակ ինչ կասես, եթե ավելացնենք այս հատվածը, եթե դեմ չես, կարող ենք այս հատվածն այսպես ներկայացնել եւ գալիս ենք իմ ամենասիրելի փուլ, ցանկացած աշխատանք պետք է
ակնկալում է շնորհակալություն եւ ավելի ոգևորում է։ Շնորհակալություն ենք հայտնում մասնավորապես նրա համար, որ իրենք ինչ որ բան վերցրեցին, ինչ որ բան սովորեցին, քանի որ ցանկացած աշխատանք մեկնաբանելիս նույնիսկ երեխան սովորում է ցանկացած աշխատանքի դրական եւ բացասական կողմերը վերհանելիս, վերլուծելիս ինքը արդեն վերցնում է ինչ որ բան։ Կարելի է ասել օրինակ, որ քո նախագիծը տեսա, հասկացա, որ այդ մեթոդը տարբեր կիրառումներ ունի։ Օրինակ, այսօրվա մեր աշխատաժողովում Լիլիթ Թորոսյանը ներկայացրեց, ես մինչ այս կարծում եի, որ միրգ մաքրելը առաջին դասարանում հնարավոր չէ կիրառել, բայց շատ հետաքրքիր կիրառում գտա։ Եվ կարելի է նշել այս մեթոդի հիմնական առավելությունը, որ այն հնարավորություն է տալիս վերլուծել, անդրադարձ կատարել, ավելի կառուցողական դարձնել եւ մի քայլ բարձր լինել կատարված աշխատանքից։ Այն հնարավորություն է տալիս լսել յուրաքանչյուր երեխայի կարծիքը եւ այդ կարծիքների տարափի մեջ կողմնորոշվել։ Երեխաներին մեծ ոգևորությամբ են երեխաները մասնակցում, մի հատ էլ առաջ գնացեք, դե փուլերն արդեն ներկայացրեցի ես, երեխաներին տրվեց հետևյալ էջով եւ իրենք փորձում էին տարբեր գույների շերտիկներով ներկայացնել, նաև խոսել։ Եթե մենք հարց ենք տալիս եւ լսարանից կամ դասարանից պատասխանում է մեկը, լսում ենք միայն նրա պատասխանը։ Մինչդեռ այս բոլոր մեթոդները, թե միրգ մաքրելը, թե 3 ինչուների, թե 4 եթեների մեթոդը եւ նաև այս հետադարձ կապի աստիճանի մեթոդը հնարավորություն են տալիս արտահայտվել բոլոր աշակերտներին։ Ես աշխատում եմ 16 աշակերտի հետ եւ 25 րոպեվա ընթացքում 16 աշակերտ արտահայտում է իր կարծիքը եւ ինքը արդեն վերլուծում ու հանգում է արդեն ավելի բարձր մակարդակի լինում։ Ավարտելով խոսքս ուզում եմ շնորհակալություն հայտնել Edu Armenia հարթակին նորից եմ ասում նման հնարավորության համար եւ նշել, որ կիրառելով այս բոլոր մեթոդները միակ դժվարությունը եղել է քայլաշարերի ներկայացումը, բայց որովհետեւ սկզբում ծանոթանալով այդ մեթոդների քայլաշարին մտածում էի, որ տարական դպրոցում երեխաներին ինչպես պիտի բացատրի այդ երկար քայլաշարը, բայց առաջին անգամ կիրառումից հետո ոչ մի դժվարություն չի լինում եւ երեխաները շատ ավելի կառուցողական, կազմակերպված են լինում նման մեթոդներն ու իրենք են առաջարկում կլինի այս մեթոդը, կլինի մյուսը կիրառենք մեծ ոգևորությամբ։ Մեթոդների կիրառման դժվարություն լինում է միայն առաջին կիրառությունը։ Շնորհակալություն եմ հայտնում ինձ լսելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք Սոնա ջան ձեզ էլ։ Մեր հաջորդ խոսնակը Սյուզաննա Ափինյանն է, ով խոսելու է գլխավոր կողմնակի եւ թաքնված պատմություն թեմայի մասին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ Edu Armenia-ին եւ Վարդինե Թագակցյանին նման հետաքրքիր մեթոդների մեզ հաղորդակից դարձնելու եւ կրթական առօրյան առավել բովանդակային դարձնելու համար։ Ես Սյուզաննա Ափինյանն եմ, ներկայացնում եմ Վանաձորի 30 հիմնական դպրոցը, աշխատում եմ որպես դասավար։ Ներկայացնելու եմ գլխավոր կողմնակի թաքնված պատմություն մեթոդը։ Նախ ներկայացնեմ մեթոդի նպատակները, կիրառման նպատակները։ Նույն առավել խորությամբ ուսումնասիրելու կարողություն ձևավորել իրադարձությունները բազմակողմանիորեն վերլուծելու ունակություն, քննական վերլուծական մտածողությունը զարգացնել, հաղորդակցական եւ համագործակցային կարողություններ զարգացնել, կառուցողական երկխոսություններ վարելու ունակություններ ձևավորել սեփական կարծիքը հիմնավորված ներկայացնելու կարողություն։ Այստեղ պատկերված են երեխաները ինչպես են աշխատում դասարանում, ներկայացնեմ մեթոդի կիրառման քայլաշարը։ Վարդինե Թագակցյանը խորհուրդ տվեց մեթոդը կիրառել 3-րդ դասարանից սկսած, ես կիրառել եմ 2-րդ դասարանում, անհաղթակլորը հեքիաթն եմ ընտրել ինքնուրույն թերթանության նյութերից։ Նախ քայլաշար ներկայացնեմ, երեխաները ծանոթանում են բովանդակությունը, կարող է դա լինել հեքիաթ, պատմություն, արվեստի գործ, որևէ պատմական իրադարձություն։ Երբ երեխաները ծանոթացան նյութին, ցանկալի է, որ նյութը լինի իրենց ծանոթ։ Երբ ծանոթացան նյութին, խնդրում ենք երեխաներին, որ նշեն գլխավոր պատմությունը, ապա կողմնակի, այսինքն հիմնական պատմության կողքին տեղի ունեցող, եւ հետո էլ թաքնված պատմությունը, չգրված, բայց տեղի ունեցող։ Որոշակի ժամանակ տրամադրելուց հետո քննարկում ենք իրականացնում։
Քննարկման ժամանակ ուշադրություն պետք է դարձնել, որ երեխաները չշեղվեն հիմնական մտքերից։ Պետք է հարցադրումներ նախապատրաստել երեխաներին գլխավոր մտքին առավել մոտեցնելու համար։ Օրինակ, ինչու ես այդպես կարծում, ինչն է ստիպում այդպես մտածել, պատմությունից ինչն է միտումնավոր թաքնված մնացել, դուրս մնացել, ինչու է պատմությունը թաքնված։ Նաև կարևոր է, որ երեխաները գտնեն իրենց խոսքերի ապացույցները, հիմնավորված խոսել։ Որպես գլխավոր պատմություն երեխաները ընտրեցին Աքաղաղի եւ Թագավորի զրույցը։ Կարծում եմ հեքիաթը բոլորի ծանոթ է, կարիք չկա, ես սեղմ ներկայացրել եմ այստեղ հեքիաթը, բայց բոլորին ծանոթ է, կարիք չկա կարդալու։ Խնդրում եմ հետ գնացեք, հա։ Գլխավոր պատմությունը առանձնացնելուց հետո երեխաների եզրակացրին, որ թագավորը իրավահայության պատճառով իրեն կործանեց եւ հիշեցին առածը, ով ինչանի իրեն կան։ Հաջորդը կողմնակի պատմությունն է։ Կողմնակի պատմություն էր Նազիր Վեզիրի վախկոտության մասին։ Երեխաները այդպես որոշեցին։ Այսպես պատմությունն իրականացավ Նազիր Վեզիրի օգնությամբ։ Նախ նրանք բերեցին Աքաղաղի գտած ոսկին, հետո հետ տվեցին, հետո հենց Աքաղաղին բերեցին, ի վերջո կործանեցին իրենց տիրակալին առանց երկար բարակ մտածելու։ Նազիր Վեզիրը կատարում են թագավորի հրահանգները, կուրորեն ենթարկվում են թագավորի հրամաններին, չէին փորձում նույնիսկ հակառակվել կամ բացատրել իրենց տիրոջ սխալները։ Նույնիսկ թագավորին կործանելիս երկար չմտածեցին, թե ինչ են անում։ Կարճամիտ ու անհեռատես էին, միայն կատարող, ենթարկվող, կարծիք չունեցող մարդիկ են։ Ինչպես գիտենք, կարծիք չունեցող մարդիկ չկան, բայց այստեղ Նազիր Վեզիրը այսպես իրենց դրսևորեցին։ Եվ վերջում պարզվեց, որ նման մարդիկ իրականում շատ վտանգավոր են։ Նման դեպքերում պետք է առիթը օգտագործել եւ երեխաներին հարցադրումներ ներկայացնել, դուք ինչպես կվարվեիք, արդյոք Նազիր Վեզիրի նման կուրորեն կենթարկվեիք թագավորին եւ կօգնեիք նրան հասկանալ իր սխալները։ Եվ հաջորդը թաքնված պատմությունն է, երեխաները քայլ առ քայլ քննարկելով, վերլուծելով թագավորի եւ Աքաղաղի արարքները, ներկայացրեցին թաքնված պատմությունն ասպես։ Աքաղաղն ազուսպեր, բարձրենկոտ ճարպիկ, բայց եւ հնարամիտ։ Նա կարողացավ հաղթել իր քաջության, հնարամտության շնորհիվ, այսինքն թաքնված պատմությունը ըստ երեխաների Աքաղաղի հնարամտության ու թագավորի վախկոտության սնապարտության մասին էր։ Աքաղաղը հասկացել էր, որ իր հետ կատարվող իրադարձությունների կիսելով մյուսների հետ կփրկի իրեն եւ այդպես էլ ստացվեց։ Նա կարողանում էր ճիշտ եւ ժամանակին կողմնորոշվել։ Տոկրությունը վերածել ուրախության, սա շատ կարևոր հատկանիշ է եւ Աքաղաղը իրոք կարողացավ այդպես վարվել, ուրախության վերածեց տոկրությունը։ Թագավորի ամեն զայրացկոտ արար կարծես ավելի էր զվարճացնում Աքաղաղին։ Աքաղաղը չէր տրտեջում, չէր բաց չէր զգում, ընդհակառակը անդադ ավելի էր ոգևորվում։ Թագավորն իր հիմարության, ագահության ու վախկոտության պատճառով կործանվեց։ Նրա ցասումն ու անհեռատեսությունը, եսասությունն ու փառասիրությունը, սեփական արարքները վերահսկելու անկարողությունը սպանեցին իրեն։ Արժեր, որ թագավորը մի քիչ հեռատես լիներ, մտածեր գործելուց առաջ եւ էլի հիշեցին առած, շատի հետևից ընկնողը քիչներ կկործնի ու վերջում եզրակացրին, որ պետք է սովորել կառավարել զգացմունքները։ Այստեղ երեխաների քարտերն են, վերջում քարտերի վրա աշխատելուց հետո երեխաները կարմիրով նշեցին ըստ իրենց որն էր կարևոր միտքը հեքիաթում։ Եվ ես նշեմ մեթոդի առավելությունները, թույլ է տալիս բովանդակային բազմաբնույթ վերլուծության ենթարկել նյութը։ Տեսանելի է դարձնում նյութի թաքնված շերտերը։ Աշակերտներն արժևորում են թե իրենց ընկերների մտքերը եւ դառնում են փոքրիկ հատնագործողներ։ Միակ բացասական կողմը, եթե դա կարելի է բացասական համարել, այն է, որ ժամանակ շատ է պետք տրամադրել մեթոդը կիրառելիս։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձեզ։ Հաջորդ խոսնակը Արեգնազ Մանուկյան, ով կխոսի գույն, սիմվոլ, պատկեր թեմայի մասին։ Ողջույն, շնորհակալ եմ, ես Արեգնազ Մանուկյան, դասավանդում եմ Հրազդանի Վիլյամ Սարոյանի անվան թիվ 11 հիմնական դպրոցում։ Միանում եմ բոլոր շնորհավորական եւ շնորհակալական խոսքերի։
Ներկայացնում եմ գույն սիմվոլ պատկեր մեթոդը, որն ըստ էության իրենից մնեմոնիկ հնար է ներկայացնում։ Իսկ ինչ է մնեմոնիկ հնարը։ Մնեմոնիկ հունարենից թարգմանաբար նշանակում է հիշելու արվեստ։ Ինչ է իրենից ներկայացնում մնեմոնիկ հնարը։ Դրանք հատուկ տեխնիկայի և մեթոդների ամբողջություն են, որոնք հեշտացնում են անհրաժեշտ տեղեկատվությունը մտապահելը և հիշողության քանակը մեծացնելը, ստեղծելով ասոցիացիաներ, կապեր։ Վերացական առարկաների ու փաստերի փոխարինումն է հասկացություններով և գաղափարներով, որոնք ունեն տեսողական, լսողական կամ կինեսթետիկ դրսևորում։ Օբյեկտների կապելն է հիշողության մեջ արդեն առկա տեղեկատվության հետ և տարբեր փոփոխություններ կատարելը հիշողության գործընթացը բարձրացնելու համար։ Իրականում մնեմոնիկ հնարները մենք շատ ենք օգտագործում ոչ միայն մեր դասապրոցեսի ընթացքում, այլ նաև առօրյայում, առանց գիտակցելու, որ մենք օգտագործում ենք դա կամ առանց դրա անունը իմանալու։ Օրինակ, ձեռքի միջոցով ամիսների օրերի քանակը հաշվելը։ Իսկ ինչի օգտագործել մնեմոնիկ հնարներ։ Դրանք օբյեկտը, սուբյեկտը կամ երևույթը վիզուալացնում են պատկերների, սիմվոլների կամ առարկաների տեսքով, որոնք լիովին նկարագրում են դրանք, այդպիսով հեշտացնելով մտապահելը։ Մարդկանց մեծ մասը դժվարությամբ է հիշում անհայտ абստրակտ նշանակությամբ բառերը։ Եթե այդ բառերը անգիր անենք, ապա մի քանի օրվա ընթացքում կմոռանանք։ Սակայն հիմնովին և միաժամանակ հեշտ հիշելու համար պետք է բառը լրացնենք այնպիսի բովանդակությամբ, որի հետ կապված են վառ, տեսողական և լսողական զգացողություններ։ Մնեմոնիկ հնարները թույլ են տալիս անհիշելի ինֆորմացիան մտապահել և այդ ինֆորմացիան մտապահել ճիշտ հերթականությամբ։ Սակայն ես այստեղ ուզում եմ ավելացնել, որ չի կարելի մեխանիկական անգիրը շփոթել մնեմոնիկ հնարի հետ, որովհետև եթե մեխանիկական անգիրը մեզ հնարավորություն է տալիս տեղեկատվությունը կարճ ժամկետ հիշողության մեջ փոխանցել, ապա մնեմոնիկ հնարը ընդհակառակը տրամաբանական կապեր է ստեղծում և թույլ է տալիս տեղեկույթը երկարաժամկետ հիշողության մեջ պահել։ Մնեմոնիկ հնարների մասին շատ երկար կարելի է խոսել, շատ օրինակներ կարելի է բերել, սակայն հիմա մի քանիսը կնշեմ, որոնք մենք շատ հաճախ օգտագործում ենք մեր դասերի ժամանակ։ Օրինակ, տառային կոդ մտապահվող նյութի սկզբնատառով իմաստային արտահայտության ձևավորումն է։ Ասոցիացիաներ, վառ անսովոր ասոցիացիաների հայտնաբերում, որոնք միավորում են մտապահվող տեղեկույթի հետ։ Հանգեր, հանգավորված արտահայտություններ կամ փոքրիկ բանաստեղծություններ, որոնք բովանդակում են մտապահվող նյութը։ Նույնահնչյունություն, սրա մասին ես քիչ անց ավելի մանրամասն կխոսեմ, դրանք տերմինների կամ օտար բառերի մտապահումն են, նույնահանչյուն բառերի կամ արտահայտությունների օգնությամբ։ Պատկերային նկարի ստեղծում, երբ միավորելով մի քանի պատկեր, ստացվում է հարուստ նկար։ Նկարը պետք է լինի դինամիկ, անսովոր, հուզական, տարրերը միմյանց հետ փոխկապված։ Հիմա, օտար բառերի մտապահում, այս բաժինը ինձ մի քիչ ավելի հոգեհարազատ է, որովհետև ինքս ֆրանսերենի ուսուցչուհի եմ և մեթոդները օգտագործում եմ շատ հաճախ դասերի ընթացքում։ Ֆոնետիկ ասոցիացիաների մեթոդ, սրա մասին վերևում կարճ խոսեցի, մեթոդը հիմնվում է նրա վրա, որ բոլոր լեզուներում կամ բառեր կամ մասեր, որոնք հնչում են միանման, բայց ունեն տարբեր նշանակություն։ Մի քանի օրինակ բերեմ ֆրանսերենից։ Օրինակ լավաշ ֆրանսերեն նշանակում է կով, իսկ հայերեն լավաշ դա մեր ավանդական հասն է, որ չի բացակայում մեր ամենօրյա սեղանից։ Կամ բալ, ֆրանսերեն նշանակում է գնդակ, իսկ հայերեն բալն է, որ աճում է ծառի վրա և վայելում են կամրանը։ Մեկ այլ օրինակ գոմ, ֆրանսերեն նշանակում է ռետին, իսկ հայերեն այն վայրն է, որտեղ պահում են կանասունների։ Բոլոր զգայարանների փոխգործակցության մեթոդը, երբ կարիք չկա հիշելու բառը, այլ անմիջականորեն ասոցացնում ենք օտար բառը համապատասխան հասկացության հետ։ Օրինակ, եթե ես ասում եմ du pain, միանգամից հացն եմ պատկերացնում։ Անունների և դեմքերի մտապահում։ Հետաքրքրություն մարդու նկատմամբ, ասոցիացիա նույն անուն ունեցող դες ծանոթ մարդու հետ, անվան մոդիֆիկացիաների հավաք, անունը գրելը, երբ մտածում ենք, թե ինչպես է գրվում անունը, վիզուալ պատկերացնում ենք, թե քանի տառ կա, եթե ունենք հնարավորություն գրում ենք։ Հիմա ներկայացնեմ, թե ինչպես է մեթոդը օգտագործել իմ դասարանում։ Օգտագործել եմ մնեմոնիկ հնարներից գույն սիմվոլ պատկերը, երրորդ դասարանում թեման եղել է ma famille։ Խթանման փուլում երգի և նկարների միջոցով հասկացել են երեխաները, որ խոսքը գնալու է ընտանիքի մասին և սովորելու ենք պատմել ընտանիքի անդամների մասին, ինչպես նաև մատերի անունները։
Իմաստի ընկալման փուլում աշակերտները արդեն երգի եւ նկարների միջոցով սովորեցին բառապաշարը եւ պատմեցին իրենց ընտանիքի մասին։ Կշռադատման փուլում արդեն օգտագործելով գույն սիմվոլ պատկեր մեթոդը, վերևի սահիկում այնտեղ պատկերված էր, որ մենք արդեն թարգմանել ենք ֆրանսերեն։ Couleur, symbol, image, երեք մասի բաժանեցինք ալբոմները, որոնք ես նախորդ պահանջել էի աշակերտներից նկարչական ալբոմ եւ գունավոր մատիտներ։ Բաժանեցինք երեք մասի եւ աշակերտները իրենց ասոցիացիաները պատկերեցին թերթերի վրա։ Եվ վերջում, ահա, արդյունքները մի քանի նկար ձեզ ցույց տամ, հա, հետաքրքիր է առաջին սյունյակում գույն սյունյակում ոչ միայն մեկ գույն էին պատկերել աշակերտները, այլ հիմնականում մի քանի գույն, հավանաբար դա կապելով նրա հետ, որ ընտանիքում կան մի քանի անդամներ եւ յուրաքանչյուր անդամ ունի իր գույնը։ Երկրորդ սյունյակում հիմնականում ձեռք էին նկարել եւ ծառ, ձեռքը դա միասնության նշան է, այդպես էին բացատրում աշակերտները, միասնության նշան է, յուրաքանչյուր մատ ընտանիքի մի անդամն է, իսկ ընդհանուր ինքը բռունցք է դառնում եւ միասնություն է խորհրդանշում։ Իսկ ծառը, նայեք, ծառի արմատները ինչքան խորն է եւ բույնը ինչքան հաստ է, դա նույնպես հաստատակամություն, ամրություն, միասնություն է խորհրդանշում։ Այստեղ միայն մի երեխա 5 էր նկարել սիմվոլ սյունյակում, բացատրելով նրանով, որ ընտանիքը բաղկացած է 5 անդամից եւ ինքը դա 5 սիմվոլներ տեսել այդ սյունյակում։ Երրորդ սյունյակում հիմնականում նկարել էին իրենց ընտանիքի անդամներին կամ էլ խաղաղություն, ուրախություն, պայծառություն խորհրդանշող նկարներ։ Վերջում ասեմ, որ մեթոդը կիրառելի է բոլոր տարիքային խմբերի համար, ինչպես իմաստի ընկալման, այնպես էլ կշռադատման փուլում, որովհետև ինչպես ասացի, մնեմոնիկ հնարը միտված է տեղեկույթը մտապահելու, իսկ այս երկու փուլերում էլ այդ գործընթացը տեղի ունենում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մենք կանք, որովհետև դուք կաք գործընկերներ ջան ու այդպես նաև փոխադարձ շնորհակալություն իմ շատ սիրելի գործընկերներ, եւս մեկ անգամ շնորհակալ եմ Զումախմության թիմին, Լիլիթին, Ժենյային, Հասմիկին, Սյուզանային, Արմենուհուն, Շուշանին, Սոնային, Սյուզանային ու Արեգնազին։ Շնորհակալ եմ, որ այս փորձառությունը բերեցիք ավելի մեծ հարթակ, կիսվեցիք ձեր ընկերների հետ ու վստահեցնում եմ, որ դեռ երկար ճանապարհ ունենք միասին անցնելու։ Շնորհակալ եմ նաև մեր մասնակիցներին համբերատար լսելու մեր գործընկերների փորձին ու ցավոք պիտի ասեմ, որ մենք հիմա շատ արագ պետք է ավարտենք, որովհետև ուղիղ 4 րոպեից նույն հարթակում սկսում ենք էլի ոչ պակաս կարևոր մի աշխատաժողով, կրկին մեր գործընկերները միանալու են եւ փորձելու են ներկայացնել այն, ինչը սովորել են Էդու Արմենիայի հարթակում, ինչպես են կիրառել եւ ինչպես են ներկայացնելու, հա։ Դե ինչ, շնորհակալ եմ, դեռ կհասցնենք աշխատել, շփվել, հարցերին պատասխանել, գնացինք նորից մյուս վեբինարին միանալու համար։ Ստեսություն։